Նկատեցիք, թե որքան կապույտ էր երկինքն այսօր ու որքան պայծառ էր արևը։ Երեխաների պայծառ խատուտի աչքերից պոկված ժպիտն էր, որ բռնել էր աշխարհը։ Արևը մանկան աչքերում, օրվա նկարագիրը սա էր, իսկ օրվա խորհուրդը երեխաները մեր ապագան են։ Սա հենց այնպես կարգախոս չէ, կոչնակի պես է, երեխաները մեր ապագան են, ուրեմն մեր ապագայի հանդեպ առավել ուշադիր ու հոգատար լինենք այսօր, միշտ։ Ոստիկան իր ծառայությամբ ամեն օր է ապացուցում երեխաների իրավունքների պաշտպանը լինելու ոստիկանության որդեգրած քաղաքականությունը, իսկ հունիսի 1-ը գեղեցիկ տոն դարձնելը արդեն ավանդույթ է։ Արևներ մանկան աչքերում, արևներ ասֆալտին, իսկ ոստիկանները պատրաստական սրտացավ ուշադիր, որ մանուկների պայծառ տոնը չխաթարվի։ Այդպիսին էր մանուկների օրը կենդանաբանական այգում ազատության հրապարակում։ Ոստիկանության նախաձեռնությամբ տոնական միջոցառում էր նաև Վարդաշենի հատուկ կրթահամալիրում։ Ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության 3-րդ վարչության պետ Նելի Դուրյանը, կրթության և գիտության նախարարության վարչության պետ Նարինե Հովանիսյանը և քաղաքապետարանի բաժնի պետ Իդա Խաչատրյանը դպրոցի սաներին անծանոթ չեն։ Այս անգամ էլ նվերներով էին եկել, այս անգամ էլ երեխաները նրանց անակնկալ մատուցեցին։ Նախ հայրենասիրության յուրօրինակ դաս, ապա սլայդշոու երկու բար։ Տոնական միջոցառման շրջանակներում էր նաև մայրաքաղաքի թիվ 167 դպրոցի աշակերտների այցը ոստիկանության զորամաս։ Միջոցառումը նախաձեռնել էր ոստիկանության Էրեբունու վարչական շրջանի վետերանների խորհուրդը։ Երեխաները ծաղիկներ դրեցին Հայաստանի սահմանների պաշտպանության մարտերում զոհված ոստիկանների հուշապատին, պատվո շարք կանգնում, ապա զորամասի ծառայողների հետ քայլերթի են դուրս գալիս շարահրապարակում։ Միջոցառման շարունակությունը զորամասի դահլիճում էր։ Երեխաներին նվիրված տոնական միջոցառումների շարքն ամփոփվեց ոստիկանության մշակույթի կենտրոնում։ Երկու պար ժպիտ և ուրախություն բաժանող մանուկները աշխարհի բոլոր ծայրերում նման են իրար։ Նույնն է նաև նրանց ցանկությունը։ Մենք ուզում ենք երազել և մեր երազանքներն իրական դարձնել։ Սա նախ և առաջ մեծերին ուղված։ Ուրեմն այսօր երեխաների պաշտպանության միջազգային օրը կրկին հիշենք մեր գլխավոր պարտականությունը՝ պաշտպանել երեխաների անհոգ մանկությունը։